Գազմագերբության համասկայնի Թորոս Ռոսլինգեր բարվեստի դպրոցին շաբաթ 5 մայիսի կեսօրին Լևոն Շանթ կենտրոնի շրջապագի մեջ դեպի ունեցա միջ դպրոցական կրթական մրցանք մասնակցությամբ 3 տարիքային խումբեր ու պատգանող 45 աշակերտներու։ Մրցանքի սկիզբը Թորոս Ռոսլին դպրոցի պատասխանատու Վարիչ Հրաչայն Տեբլյան և Թորոս Ռոսլին դպրոցի ուսուցիչները աշակերտներուն ներկայացուցին մրցանքին թեմաները, որ մեջ մրցակից աշակերտները քանի մժանվան դեպոյությամբ ստեղծագործեցին իրենց գործերը։ 6-8 տարիքային բաժանումի աշակերտներուն ներգայացվեցավ ազատանդար կամ իրենց փողոցը պատկերելու բարդականություն։ 9-12 տարեկան մրցակիցները պետք է ներգայացնեին նատյուրմորտը կամ բնանկարը, իսկ 13-16 տարեկան աշակերտներուն դրված էր երաժիշտը իր գործիքով կամ լիբանանցի կամ հայաստանցի մարզիկը ողիմպիական խաղերու մասնակցության նյութերը։ Մրցանքի ավարտին համասկայնի Լևոն Շանթ մշակութային կենտրոնի տնօրեն Գարբիս Կաբասակալյան շնորհակալություն հայտնեց բոլոր մասնակիցներուն և ասաց, որ յուրաքանչյուր տարիքային բաժանումի առաջին տապնեգիրը կստանա Թորոս Ռոսլին դպրոցեն մեկ դարվան կրթաթոշակ, իսկ երկրորդ և երրորդ հանդիսացողները հաջորդաբար կստանան 50 և 25-100-ի Թորոս Ռոսլին կրթաթոշակի զեղչեր։ Ապագա դարվեցավ մրցանակապաշխությունը, արդարև առաջին տարիքային բաժանումի մեջ առաջին հանդիսացավ Հրակ Հյուսպեկյան, երկրորդ հանդիսացան Բալիկ Կալայջյան և Ալի Կուրֆալյան, երրորդ Հուրի Օհանյան և Հասմիկ Այնթեփյան։ Երկրորդ տարիքային բաժանումի մեջ առաջին հանդիսացավ Լորի Միթիլյան, երկրորդ Ջիրայր Փայասլյան, երրորդ Գևոր Տեդեյան և Մեհեր Սերժենանյան։ Իսկ 6-րդ տարիքային բաժանումի մեջ առաջին հանդիսացավ Քրիստ Իսկենդերյան, երկրորդ Քրիստել Մանուկյան և Միհրան Չեքմեյան և երրորդ Նանոր Ոսկերիչյան և Սիմո Մանուկյան։ Մրցանակագիրներու աշխատանքները քննադատվեցան յուրաքանչյուր փոքրիկ կծակրիչ կծակրական մոտեցման, նյութի վերլուծության և ընդհանուր նկարչական կարողություններու համաձայն։ Իսկ մրցանքի բոլոր մասնակիցները ստացան կծակրական իրեր, որպես խրախուսական նվերներ։